առաջին անգամ չի որ տես։ Սրբազան, ԿՊԱ-ականներին ճանապարհ կա հաշտության, բայց կա նաև ճանապարհ համագործակցության համար։ Ինչ ձևով։ Պետական մակարդակով, իշխանության շրջանակում։ Եթե իրենք այդքան կարողություն ունեն, որ չեն ձախողել երկիրը, ինչու ոչ։ Այսինքն չէ։ Դուք նայեք, վերցրեք ոլորտ առ ոլորտ նայեք։ Վերցրեք։ Նայեք, իրենք որևէ մեկը ասեք։ Խորհրդարանից սկսած։ Խորհրդարանական ամբիոնը սովորաբար երբ այլ երկրների պարլամենտները նայում ես, ասենք Անգլիան լինի, Կանադան լինի, Պարագային եմ ասում, որ տեսել եմ, մարդիկ իրար հետ են խոսում այնտեղ, այո, քննադատություններ, դե այն մշակույթը լրիվ տարբեր է, իրար ամենածանր քննադատություններ ասել եւ այն ծափեր տալ, մի խոսքով հետաքրքիր մշակույթ է խորհրդարանական, բայց երբեք խորհրդարանում եղած մարդը ինչ որ մեկին դրսում ինչ որ բան չի ասում, այդ ամբիոնը չի օգտագործում դրսում եղած, ասեն կանաչների շարժմանը, չգիտեմ ինչ ասելու։ Կոպազան, դուք խոսեցիք միջազգային գործընկերներից, միջազգային հանրութանից աշխատելու, բայց այս ընթացքում ինչ է համանաձազման գործընթացը սկսել, մենք տեսանք, որ միջազգային տարբեր գործընկերներ ողջունում են այս սկզբունքները, որի շուրջ համանաձազումը իրականացվում, աջակցում են նույնիսկ օրինակ Ամերիկան, արևմտյան այլ երկրներ, դուք հիմա որ իշխանություն փոխվի, դուք այդ երկրները միջազգային մեր փորձառությունը ցույց է տվել, որ անում են այն, ինչ դու ցանկանում ես։ Հիմա դուք ինչպես եք պատկերացնում, երբ Հայաստանը կամ որևէ երկիր ասում ես, այսպես եմ ուզում, սա ինձ համար ճիշտ է, ես ուզում եմ ուղի երկխոսություն ունենալ, ասենք Ամերիկան, Ռուսաստանը կամ Ֆրանսիան կամ նույնիսկ Իրանը կամ որևէ մեկը, դիգասի չէ, մենք պետք է մտնենք արանքը, դուք այդպես պատկերացնում եք։ Իրենց ողջունած իմաստն է, որ վերջապես կարողացել են ինչ-որ ընդհանուր լեզու։ Հա, որովհետև մարդիկ ասում են, մարդը ասում է, դուք համաձայն եք իրար հետ այս բանին, հա, ողջունում եմ, իրարդը կարող է։ Ինչ ասեմ, ասեմ չէ, չենք ողջունում, չի լինում այդպես, չէ։ Բաշուշ, բայ ուրիշից ձև, բոլորը երկիրը մտցրել են աշխարհ քաղաքական վերի վայրումների մեջ, անհասկանալի կերպով մուտք են գործել միտեղ, որտեղ միայն ցնցումներ են, և Հայաստանը ինչ գինա վճարում դրա համար։ Երկուսու կես գյուղ, որտեղից ենք երկուսու կես գյուղ վերցին։ Վերցնենք է, տվել ենք։ Տվել ենք, հա, տվել ենք։ 4-6-ը եղան։ Որ 4-ն վերցնենք։ Չգիտեմ։ Հասկաց 25 հեկտար կոնտակտ ազատագրել ենք։ Հիշում եք, դա բոլորը մո։ Հա։ Ինչ է գալ։ Լավ, հետո դեռ գալ։ Մենք հա դրանք գրել ենք, ընտրելով ենք ապրում։ Հիշում եք չէ Գրանադայում, սրա վրա Ալիևն է խնդացել իմ ժամանակ, իր խոսքերից մեկում, երբ որ աշխարհի պատմության մեջ այդպիսի բան գոյություն չունի, չկա, որ ասենք երկու հակամարտող կողմեր են, մեկը գնում է ինչ-որ միջազգային հարթակ, միակողմանի փաստաթուղթ է ստորագրում, այն կոնֆլիկտ հակառակության, հակամարտության, մյուս կողմը գոյություն չունի, ինքը նստած են երեքը, երկուսը են երեքը, ինչ չեմ հիշում, նրանց հետ ինչ-որ բան է ստորագրում, միակողմանի,
Եվ վերջում գրում են. Գրանադայում հաղթանակ արձանագրեցին. Հակամարտող կողմը չի ստորագրել փաստաթուղթը։